Շնորհակալություն։ Հարգարժան վարչապետ, ինչպես գիտեք, հաղթանակն ունի բազմաթիվ դերեր, պարտությունը որբ է և անտեր։ Մացրեք, խնդրում եմ հոսակում։ Մեծ բանալացեք, մի քիչ մոտեցրեք։ Մեկ անգամ եւս կրկնեմ։ Այդ լսվեց։ Հաղթանակն ունի բազմաթիվ դերեր, պարտությունը որբ է և անտեր։ Մենք ձեզ հաղթանակ ենք մաղթում տնտեսական հեղափոխության ձեր տեսլականում։ Բայց այդ հաղթանակը բոլորինս է, պարտության պատասխանատուն կարծես թե դուք եք մնալու։ Ինչ պատճառով, ասեմ ձեզ։ Այն տեսլականը, որ դուք դրել եք այս ծրագրի հիմքում, դա ազատ խաղացողի տեսլական է։ Տնտեսական հեղափոխության պարագայում խիստ վտանգավոր է և ռիսկային խաղի կանոնների ոչ հստակությունը։ Բայց և հաջողության կարող է հասնել նաև այն կերպը, այն տեսքը, որ դուք տվել եք ծրագրին, այսինքն չի բացառվում և ամբողջովին թվերով հաշվարկված ծրագրի հաջողությունը, չի բացառվում և այն տեսքով, ինչ որ դուք ներկայացրել եք։ Բայց այդ դեպքում անհասկանալի է, թե դուք այդ 5% ինչի եք նշել տնտեսական աճի, ճիշտ է, առնվազն բառը նշված է, բայց դա ոչինչ չասող է, երբ որ 5%-ը նշվում է։ Այսինքն դուք զգուշավորության մի շեմ եք վերցրել, որը բոլոր նախորդ կառավարություններն ունեին, և հեղափոխության տեսակետից 5%-ը պետք է հանել ծրագրից, ես առաջարկում եմ հանել, որովհետև ձերը թռիչքի հեղափոխությունը և պետք չի, որ այդեղ թիվ նշվի։ Եվ եթե դուք արտահանման դեպքում 43-ից 45% հնայի արտահանման խնդիր եք դրել, դա հեղափոխական ցուցանիշ է, բայց ամենևին հեղափոխական չի 5% թեկուզ առնվազը շեշտադրումով։ Կցանկանայի, որ տնտեսական հեղափոխության պայմաններում կառավարության ագրեսիվ տնտեսական քաղաքականություն տեսնել այս ծրագրում։ Մեր ծրագրում կարծես պասիվ հայեցողական, սպասողական մոտեցումները շատ են։ Մենք չենք առաջարկում ծրագրեր, մենք ասում ենք ստեղծել ենք պայմաններ, կա և իրոք ստեղծվում են այդ պայմանները, կա քաղաքական հզոր կամք, մնացածը պետք է անեք դուք, և նշում եք, որ կառավարությունը միայն մասնակիցն է այդ տնտեսական հեղափոխության։ Այնիշ քաղաքական հեղափոխության պարագայում դուք նշեցիք, որ ինքներդ առաջնորդները հենց իրենք առաջնորդել են այդ հեղափոխությունը, ընդհուպ շալարերից անցնելը։ Այս դեպքում դուք ուզում եք հետ քաշվեք ժողովուրդը հեղափոխությունը անի տնտեսական։ Այս տեսլական, այս ռիսկերի հետ կապված ձեր մոտեցումն ասեք, շարունակեմ արձագանքի ժամանակ, պարոն Վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, բայց այդպես չի, բացարձակապես։ Մենք ասում ենք նույն ինչ որ քաղաքական հեղափոխության ժամանակ, մենք ասում ենք հնարավորություններ պիտի ստեղծենք, և ուղություններն էլ ենք ասում։ Գյուղատնտեսության ոլորտում ինչ ուղություն ենք ասում, ասում ենք պետք է հույսը դնել արտահանման վրա։ Հիմա օրինակ, տեսեք, երբ որ խոսվում էր երեք անասնաբուծության մասին, մենք եթե անասնաբուծությունը չդնենք ուղիղ կապի մեջ արտահանման հետ, մենք անդադ պրոբլեմ ենք ունենալու, որովհետև այդ ցիկլը մեր երկրում վերջին 15-20 տարում անդադ կրկնվել է։ Ենթադրենք, մարդիկ սկսում են խոզաբուծությամբ զբաղվել, և երբ որ բնականաբար խոզի մսի պահանջարկը, առաջարկը մեծանում է, շուկայում գներ են գնում են, և մարդիկ սկսում են խուճապահար, այսինքն իրենք իրենց աճեցրած խոզի վաճառքի արդյունքում չեն կարողանում իրենց ծախսերը հետ բերել, ու համատարած սնանկանում են։ Երբ որ համատարած սնանկանում են, խոզի մսի գները բնականաբար սկսում են աճել, և դրանից ոգևորված էլի բոլորը սկսում են խոզ պահել, և հետո բոլորը սկսում են խոզ պահել, խոզի մսի գները ընկնում են։ Հետևաբար մենք ասում ենք, որ մեր անասնապահությունը նույնպես պետք է հիմնված լինի, հենված լինի արտահանման տրամաբանության վրա, որտեղ շուկան անսահմանափակ է, և եթե Հայաստանից չի արտահանվում, մենք խնդիր ենք ունենալու, և հետևաբար պետք է հասկանանք, որ անասնապահության որ տեսակն է, որ մենք կարող ենք մրցունակ լինել համաշխարհային շուկայում։ Հիմա այսօր հստակ է, որ ոչխարաբուծությունը շատ մրցակցային ճյուղ է, որովհետև այսօր Հայաստանից ոչխարի միս արտահանելու համար Ռուսաստանից ոչխարեն ներմուծում Հայաստանի Հանրապետություն, և սա առաջնորդության ձևն է, երբ որ մենք ասում ենք, մեր խնդիրը խթանելն է արտահանումը, որովհետև երբ որ արտահանումը խթանվեց, այդ արտահանող ընկերությունների հետ աշխատելով, նրանց աջակցելով, նրանց վարկավորելով, ազատ առևտրի պայմանագրեր կնքելով, շուկաներ ձեռք բերելով, բայց երեք է ասում, Եվրասիական տնտեսական միությունը
Հիմա նաև Իրանի հետ ազատ արևտրի պայմանագիր է կնքել։ Հիմա մենք մասնավոր ընկերությունների հետ աշխատում ենք մերձավոր արևելք ոչխարի մսի արտահանման մեխանիզմները ուժեղացնելու և ընդլայնելու համար։ Հիմա այդ արտահանողը, երբ որ այնտեղ պարտներ ձեռք բերեց, ինքը պիտի այդ պահանջարկը ապահովի, ինքը ինչ անելու, ինքը գնալու է գյուղացու մոտ, սկսելու է կանխավճար տալ, խնդրել աղաչել, որ նրանք ոչխար աճեցնել։ Մյուս կողմից մենք վարկենք տալիս միկրոբիզնեսի համար նախատեսված այդ գյուղացուն, որ աճեցնի վաճառը և եկամուտ ստանա։ Ոչ թե ուզում ենք պետական աջակցության ծրագրերով նրան անընդհատ գցենք սնանկացումների ցիկլի մեջ։ Որտեղ Հայաստանում բանջարեղեն միրգ, եթե հանկարծ արտահանման հնարավորությունները փակվեն, ինչքան ուզում ես շատ, ինչքան շատ բեր կլինեն, քան շատ կվնասվի գյուղաց։ Էս հա տրամաբանությունը մեր։ Խնդրեմ, պարոն Բագրատյան, արձագանքեք։ Անվարչապետ, ձեր ծրագրի տրամաբանությունը ամբողջովին հասկանալի է, մենք մեթոդների մեջ տարբերություններ ենք նկատում, և մեր առաջարկի մեջ միայն հաջողության մեծ ցանկությունն է, որ ստիպում է ևս մեկ անգամ ձեր ուշադրությունը հրավիրել որոշ փաստերի վրա։ Էական նշանակություն ունի, որպեսզի դուք և կառավարությունը ընդհանրապես ներգրավի այս պրոցեսին մեր հզոր գիտական ներուժը։ Այ, մենք երկար խոսում ենք, որ գիտությանը չենք ֆինանսավորում, բայց ժամանակն է, որ գիտությունն ապացուցի, որ ինքը ֆինանսավորման ռեալ հնարավորություն ունի, և ամբողջ գիտությունների ազգային ակադեմիայի հզոր ներուժը, որ ամեն օր գյուտեր է արտադրում, մենք պետք է ներգրավենք տնտեսության զարգացման գործընթացում։ Այստեղ ես չեմ ցանկանա, որ մենք պասիվ դիտողի դերում լինենք, մենք չպետք է ասենք պայմանակա խնդրեմ աշխատեք, մենք պետք է նախաձեռնենք, պետք է վերցնենք, գուկագրենք մեր ունեցածը, ծրագրերը դնենք հիմքում, մենք պետք է պատվիրենք ծրագրեր և միջազգային հարթակներում վաճառենք այդ ծրագրերը, որովհետև առանց ներդրումների արդյունք չի ստեղծվի, ոչնչից ոչինչ չի ստեղծվում, կամ եթե կուզեք, ոչնչից ոչինչ չի ստեղծվում, երկու դեպքում էլ անհրաժեշտություն կա ստեղ ներդրում անել, որպեսզի արդյունք ստանանք։ Չես կարող ստարտափերի մակարդակում, և որտեղ որ եթե ուզում եք պատկերացնել, կառավարությունը կարծես ձեռքերը լվանում է, չներդնել և ստանալ արդյունք։ Ուրեմն առաջարկում ենք, որ ագրեսիվ տնտեսական քաղաքականությամբ իրացնել հեղափոխությունը, պարոն վարչապետ։ Կներեք, իմ կարծիքով այստեղ կա բախում այսպես ասած մտածողությունների մեջ, որովհետև մինչև հիմա ներդրում ասելով ինչ հասկացել ազգային ժողովը։ Կներեք, հազար ներողություն եմ խնդրում, բայց որպես ես թեման փակվի, ես պետք է այդ համեմատությունը բերեմ։ Սովորաբար կառավարությունում և ազգային ժողովում հավաքվել են լավ տղերքը, և երբ որ ներդրում են ասել, ասել են հիմա մենք ոնց պետք է ներդրում բերենք, մենք բոլորս աղբերներ ենք, և մենք ունենք ուրիշ լավ աղբերներ, և կան աղբոր աղբերներ, և կան աղբոր աղբոր աղբերներ, հիմա մենք ներդրումներ պետք է բերենք Հայաստան, որ լավ լինի, ոնց ենք ներդրում բերում, դե ամեն մեկս պետք է ասենք մեր աղբորը, մեր աղբերները պետք է ասեն իրանց աղբերներին, մեր աղբոր աղբեր աղբերները իրանց աղբերների, և աղբերներով պետք է գանք ներդրում անենք, մի բան լինի։ Չէ, ոնց են ֆետիշ ասում, մեկ ինքն այն մեր երկրի ներդրումների պատմությունը, չի պատահական մարդ Հայաստանում ներդրում, ա եղել, կամ եղել աղբեր, կամ աղբոր աղբեր, կամ աղբոր աղբոր աղբեր, դրա համար այսօր Հայաստանի ամբողջ տնտեսությունը կամ աղբեր ա, կամ աղբոր աղբեր ա, կամ աղբոր աղբոր աղբեր ա, մենք ասում ենք ես համակարգից հրաժարվում ենք, ես ա հեղափոխությունը, մենք դաշտ ենք ստեղծում, որպեսզի մաստեղ ոչ թե աղբերները լինեն տնտեսության ակտորը, այլ լինեն գաղափարները, լինեն մեխանիզմները։ Բա Վրաստանի մասին են խոսում, Վրաստանում ոնց ա ներդրում եղել, բա երեք ես հետ եմ ասում, երբ որ Էկոնոմիստ ժուրնալն ասում ա Հայաստանը հեռանկարային պետություն ա, այդ ազդակը ներդրողի համար, որ հլը նայենք ինչ ա կատարվում էստեղ, բավարար չի, բայց մենք նաև ցուցանիշները մենք այսօր ինչ ենք անում, ներդրումներ ենք խրախուսում, ոնց ենք խրախուսում, հարկային օրենսգիր, մենք չենք ասում եղբայր մեր մոտ 36% ա հարկը, բայց քանի որ դու մեր աղբերն ես և աղբոր աղբերն ես, դու կգաս մենք քեզ կդասավորենք, էլ է ամեն ինչ լավ կլինի, մենք ասում ենք բոլորի համար, անկախ նրանից աղբեր ես քուր թե օրողբոր տղա, բոլորի համար իջեցնում ենք, դարձնում ենք համար 23%, և իջեցնելու ենք առաջիկա 5 տարիներին 20%, սա ուղերձ ա պոտենցիալ ներդրողին, որ մի տեղ կա, որտեղ ինքը երբ որ աշխատավարձ վճարի, ինքը 20% եկամտահարկ կվճարի։
մենք բարձացնում ենք կարգավորումները ասելու համար որ պետք չի որ դու գնաք աղբոր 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 հետ գնաք մեր աղբեր վարչապետի մոտ ասեք աղբեր դա եկել ենք ինչ ենք անելու ասում ենք որ տալիս ենք կարգավորումներ օրենքում ոնց գրածա ապահովում ենք կոռուպցիայի ձերծարություն ապահովում ենք որպեսի գաղ միակ էլ ստեղծում ենք ներդրումային հիմնադրամ որը բոլորի աղբերն է հավասարաբար կգնաք այդ գրասենյակ ընդեղ մի հատ աղբեր նստած կլինի աղբերական սարվածները կլուծի բոլորի հետ հավասար